Բարի գալուստ իմ խոհանոց, սիրելի ու կնդիրներ, այսօր պատրաստում եմ բաղաճը, վերջապես շատ մեկնաբանողների տացա, որոնք ուրախ անհամբեր սպասում էին այսօրվա օրվան, և այսպես պատրաստեմ մեր բաղաճը, ինչ եմ անում, վերցրած այս մեր յուղի կապը, պեսա դնելու եմ մի հատ գոլացնեմ, այս ամեն եղը կապը մի քիչ հետ կա, ու կսկսենք մեր բաղաճը պատրաստելը։ Շատ չենք տաքացնելու, տեսնում եք պնդոտ է, մի քիչ որ թուլանա, արդեն կտանեմ, կպատրաստեմ խմորը, որ այսպես մի քիչ տաքանա։ Բավական է, տեսնում եք արդեն հալվել է, այնքան որ գոլանում է։ Հիմա սա նցնում եմ որտեղ, որ խմորը պետք է պատրաստենք, այդ թասիկի մեջ, մի հատ ձեռքով, իհարկե ձեռքերներս մաքուր, համը տեսնում ենք, աղը բավական է, ավելացնում եմ սրան երկու հատ հավկիտ, տնական մածուն եմ գցում, կարելի է խանութի մածուն, այս ամենը ես աչկաչափով եմ անում, գիտենալով, բայց բաղադրության մեջ կգրեմ, ինչ եմ գցում, ինչքան, գցում թթվասեր, տունը ինչ ունենում ենք, նրանից է գցում է, այս ամենը լավ խառնում եմ իրար, իհարկե ամեն բաղադրությունը ինչ որ ես գցեցի, գոլ վիճակով, կամանց-կամանց ալյուրն եմ խառնում, իհարկե իմ ալյուրը նախորոք մաղել է, պատրաստ է արդեն մաղած, ալյուրն էլ եմ աչկաչափով գցում է, ինչքան որ մեր բաղադրությունը կտանի, պետք է ոչ շատ պինդ խմոր լինի, ոչ է ձեռքին կպնող խմոր է լինելու, այսա կպատրաստեմ, ցույց տամ, սրա կարևորությունն է, որ լավ ձեռքով պետք է հունցենք, այնքան ենք հունցում, որ պետք է ձենը լսվում, սկսվում է փուչիկ-փուչիկ լինելը և ճտճտալը, որ հունցելուս եմ լինում, ես ական եմ կտեսնեք, այսպես փայտիկով խառնում եմ, այնքան, ինչքան որ հնարավոր կլինի խառնելը փայտով, հետո սեղանի վրա եմ դնելու և ձեռքով եմ հունցելու, արդեն բավական է կտալու անել, հիմա փոխանցում եմ մեր սեղանի վրա, այնքան յուղոտ է, լավ խմոր եմ ստացվի, փոքր ժամանակ եմ հիշում, այս բաղաճը պատրաստելով, շատերը հիմա ինձ հասկանում են, ինչ եմ ուզում ասեմ, դրա համար շատ մեկնաբանություններ է ստացել, որոնք որ շատ ուրախացել են իմանալով, որ բաղաճ եմ սարքելու, ամենասիրելի բաղադրատոմսերից մեկն է իմ հասակակիցների համար, ջահել հարցներն է թող սովորեն, իրենք է պատրաստ են մեզ տեսնելով, հավեսանելով, այսպես 10-15 րոպե պետք է հունցեմ, ձեռքի հետ ալյուրը ավելացնելով, ձեռքով ենք զգալու հունցելով, ինչքան է ալյուրը բավական, ես կամանց-կամանց կավելացնեմ, դեռ շատ է թուլոտ, արդեն հունցեցի, ինքը յուղոտ, շատ յուղոտ խմոր է ստացվում, այսպես ձեռքից չի կտնում, ոչ պինդ խմոր է, ոչ թուլոտ խմոր է, լավ հացի խմոր է, ինչպես ենք պատրաստում, շատերը կգիտենա, մոտավորապես իմ մոտ այս քամի համար պլյուս մինուս 2 կիլոգրամ ալյուր գնաց, 10-15 րոպե լավ ձեռքով հունցում ենք, որ տեսնում ենք արդեն ալյուրը հերիք է, բավական է խմորին ավելացնելու, 10-15 րոպե ձեռքով լավ հունցում ենք այսպես, որ լավ մի հավասար զանգված ստացվի,
հիմա մասերի եմ բաժանելու եւ թողելու եմ որ հանգստանա գնդիկներով։ Գնդից երկու մասի կբաժանեմ, որ հավասար ստացվի։ Սա էլ երկու մասի կբաժանեմ։ Անգամ հավես ու խմորը սրանք է երկու մասի կբաժանեմ եւ ինձ թվում է բավական է։ Ընդհանուր կստացվի 8 գունդ։ Սրանք էլ մի հատ առանձին այսպես լավ ձեռքով ունցենք, սիրունիկ գնդիկներ սարքենք եւ դնենք այսպես գնդիկներ կանեմ, թեթևակի այլուր կանեմ։ Ամենակ պատրաստեմ, կհանդիպեք։ Այս վերջի գնդիկն է, ժողովուրդ ջան, այսպես բաժանում ենք մասերի, վրան ծածկում եմ, ինքը շատ յուղոտ է, սկզբից ցելոֆանով կծածկեմ, հետո մի հատ շորով ենք մաքուր ծածկում եւ այսպես 15 րոպե թող հանգստանա։ Կգնամ այդ արանքում բարարանը կմիացնեմ, թող տաքանա, հետո կհանդիպենք։ Ժողովուրդ ջան, այս վերջի երկու հատիկն է մնում, առանց ձեզ արեցի, որ միանգամից վերջացնենք մեր տեսահոլովակը, որտեղ երկար է տևում պատրաստելու մեթոդը։ Ես մեծամասնությունը արդեն պատրաստել եմ, թխել եմ, եսա կասեմ, հա, պատրաստ եմ, հա, բացատրեմ։ Ուրեմն այսպես գնդերը թողնում էինք 15 րոպե, հանգստանում է ցելոֆանի տակ, վրան էլ շոր էինք փռում մաքուր։ Միանգամից որոշեցի ու ես պատրաստեցի, այսպես բացում ենք, կարելի է եւ մի հատիկ պատրաստել կլոր, մի գունդը, բայց որպեսի արագ պատրաստվի, ես երկու հատ եմ պատրաստում մի թավայի վրա, մի քիչ երկարոտ եմ պատրաստում ձևը, այդ ձևը արդեն ձեր ցանկությունով, ինչպես որ կուզեք։ Այսպես ձեռքով բացում ենք առանց կրտնակի, կարելի է թավան տակ վիճակում էլ անել և սառը վիճակում, դա նշանակություն չունի։ Շատ բարակ չենք բացում, այսպես սանտիմետրից մի քիչ ավել բացում ենք գունդը, ինչ կամով որ կարելի է բացել, դուք արդեն նայեք ձեր հարմարությանը, ես այսպես եմ բացում։ Ձերքով վերցնում ենք, այսպես անցքեր չենք անում, այլ փոսիկներ ենք փոքրիկ անում, որպեսի որ խմորը թխվելու ժամանակ փուչիկներ չլինի, չուրչի, դրա համար այսպես ձերքով անցենք կենում, կենտրոնում կարելի է մի փոքր այսպես անցքի պես անել և թողնել։ Ինքը այնքան յուղոտ է խմորը, հավես է գալիս մարդու, այս որ իր արսենց կպացե մեկ վախի, ինքը հեշտ կարանցնանա, շատ է յուղոտ խմորը։ Գնանք դնեմ արդեն, այս մի հատիկը իմ մոտ ստացվել է կլորոտ, արդեն բավական է, տեսնում եք ինչ ձևի լավ հավեսով վարդագույն գույն է ստացվում, շատ չենք չորացնում, 180 աստիճանի տակ դնում եմ, նախորոք վարարանը միացնում ենք, տաքանում է և դնում եմ 180 աստիճանի տակ, մոտավորապես 40 րոպե, նայած ինչ ձևի վարարան է ավելի ճիշտ, տեսնում եք, եթե տակի մասը ավելի շուտ է լինում, մի քիչ կարմրում է ինքը, կարելի է եւ շրջել, թմոր եղեն չի, որ բացելու ժամանակ վախենան, որ կնստի կամ արխեին կարող եք բացել, տեսնում եք տակի կոմերը կողքերից սկսում եք կարմրել, միանգամից բացում եք, շրջում եք այն մյուս կոմն էլ, թող այս այս տեսնեք ինչքան լավ հավեսով
եղել է տակոտե, ես սրանք արդեն նախորոք արել եմ, ինչպես ասեցի, տեսնում եք այսպեսի ձերքով տպտպացնում ենք երեսին խմորի, որ այսպես փուչիկներ չլինի։ Եվ այս քամով վերջացնում եմ ես, մենք արդեն համը տեսել ենք, մի հատ էս համար եմ կտրում, ինքը շատ փխրոտ, շատ համեղ, յուրատուկ համ ունի, այսպես ոնց որ պեչինիներ է լինում, աղոտ պեչինիներ են լինում, այդ տիպի խմոր է, շատ համեղ է, իմ մանկության, հիշողության գրկերը ես ընգա, այսօր ես բաղաճը պատրաստելուս, շատերը ինձ կհասկանան, ինքը համ խրում է լինում, շատ փխրուն, յուրահատուկ համ է, պետք է պատրաստեք, ով չգիտի, նրանց է վերաբերվում, պետք է պատրաստեք, որ իմանաք համը ինչ ձևի է, շատ համեղ է լինում, սիրելի ժողովուրդ, պատրաստեք, մեկնաբանեք, դուք էլ անցեք հին ժամանակների հիշողության գիրկը, բոլորս միասին, շատ ուրախ եմ շատ-շատ բոլորից, շատ քաղցր խոսքերի արտահայտության համար, մեծամասնություն ես ստանում եմ, մեկնաբանություններ են գրում, խոսքեր, որ ինձ շատ հաճելի է լինում, բոլորից շատ-շատ շնորհակալ եմ, ես էլ եմ ձեզ բոլորից սիրում և հարգում, գրվեք, մեկնաբանեք, փոխանցեք հայական գաղտնիքները ձեր ծանոթներին, դրեք ձեր լայքերը, լավ մնացեք, մինչ հանդիպում։